երջանկությունը դա բավականին լայն հասկացողություն է, բայց այդ երջանկության մեջ կա նաև հրաշք հասկացողությունը։ Այ ինձ համար ամեն մի երեխայի ծնվելը, ծնունդը դա հրաշք է։ Դա բավականին դժվար ծանր պրոցես է կնոջ համար, իհարկե, բայց երեխայի ծնունդը հրաշք է, ու այդ հրաշքը որևէ մի ուրիշ հրաշքին չի կարող համեմատվել, որ մտածում եք, լավ, ինչ փոքրիկ բջիջներից ոնց, ու այդպիսի մի չքնախ երևույթ երեխայի ծնունդ։ Նարինեի աշունները հիմա արդեն գարուն են, մայրամուտները արևածակ, ամեն ինչն է ուրիշ, երկրագունդն էլ է այլ կերպ պտտվում։ Երջանկության բանաձևը Նարինեն գիտեր, միայն թե լուծել չէր ստացվում։ Այս մեկ բառին, երանելի այս պահին, ուղիղ 26 տարի է սպասել։ Տասնյակ տարիներ տարբեր հիվանդանոցներում բուժվեց, արդյունք չունեցավ, բայց թևաթափ չեղավ, որ սրտի տակ 42-ում նոր փոքրիկ սրտիկ բաբախեր, ու իր կյանքի գարունը այ այսպես թևերը պարզած իրեն մամա ասեր. Մամա! Դա միատ հրաշք բանա, դա մի բերկրանքա, դա աստվաստա, որ բոլորը մայրանան։ Նարինեի սիրտ տվողը, ամենահարազատը, ամենահոգատարը ամուսնուց հետո Գյորգի Օկոևն էր։ Պայքարի օկոևական ռազմավարությունը մշակել, Նարինեին էլ համբերությամբ զինել ու գործի են անցել։ Պրոֆեսորը Նարինեի ու ցանկացած ընտանիքի հաջողված պատմության համար երջանիկ է ոչ պակաս, քան նրանք։ Այս պատերին պատմություններ են, մարդկային պարզ պատմություններ, որ բոլորը սև ու սպիտակից գունավոր են դարձել երեխայի ծնունդով։ Կարճ ասած, այս բոլոր ժպիտների հեղինակը Գյորգի Օկոևն է։ Չէ, սրանք պրոֆեսորի օգնությամբ ծնված բոլոր երեխաների լուսանկարները չեն, բոլորը աշխարհի քարտեզի վրա են, երկրագնդի տարբեր կետերում։ Քանի մանկան ճիչը լսել սրտացավ պրոֆեսորը ու ամեն անգամ երջանկացել և նորից իրեն պապիկ զգացել։ Չէ, Նարին է հաշվել, շատ, շատ։ Ժենյաս գիտի, որ ինքը իր պապիկն է, այդ ձև, դա լույսա, դա ութա։ Նարինեն անընդհատ հուզվում ու խոսքեր չի գտնում, որոնցով կկարողանա նկարագրել, թե սրտում ինչ է կատարվում, թե որքան փոխվեց կյանքը, թե ինչքան ուրախ է ինքը, կարծես բալիկը հենց նոր ծնված լինի։ Արդեն 3 տարի Նարինեն ապրում է մանկան առաջին ճիչի տպավորությամբ։ Արայիկը Նարինեի ամուսինն էր, որ 26 տարի փոքրիկի լույս աշխարհ գալուն սպասելուց հետո նրան տեսել ու հենց հանուն նրա էլ որպես կամավոր ռազմաճակատ է մեկնել, չի վերադարձել։ Դրանից հետո Նարինեի կյանքն իմաստավորվում է միայն մեկ բանով, Ժենյայով։ Որովհետև 26 տարին դա քիչ ժամանակ չի։ Այսպես տարին 365 օր պրոֆեսորը երջանկացնում ու երջանկանում է։ Միշտ չեն պատմությունները հաջողված, բայց կյանքի իմաստը հենց դրանում է, որ պայքարի, պայքարել սովորեցնի, հանուն մեկ նպատակի, կյանքի շարունակության։ Պայքարը պետք է շարունակել հենց առաջի օրվանից, իհարկե լինելով հույս ունենալով և հավատ ունենալով, որ այո, ես այս պայքարի ժամանակ կաղթեմ, իհարկե այն ընտանիքի զույգերի հետ միասին, որ իրանք է պետք է մեզ հետ աշխատեն, նույն հավատք ունենան, որ վերջը լինելու է, լավ։ Բժիշկների գերդաստանի արժանի հետնորդը մանկուց միայն մարդկային կյանքերի մասին է լսել, մասնագիտության ընտրության մասին կարծես չի էլ մտածել, ի վերուստ էր որոշված։ Եվ ծնողը, եւ պապս, եւ տատս բժիշկ էին, եւ բժշկությունից բացի խոսակցություններ մեր տանը, բոլոր խոսակցությունները բժշկության մասին էին։ Մեր տան բոլոր բժիշկները, բոլորն էլ տարբեր մասնագիտությանների։ Մենակ հայրս էր մանկաբարձ գինեկոլոգ, եւ ես դարձա մանկաբարձ գինեկոլոգ։ Եվ
դարձավ Հայաստանում առաջինը, որ իրականացրեց արտամարմնային բեղմնավորումը։ Բարձրաձայնել և լուծել է գինեկոլոգիական ու վերարտադրողական մի շարք խնդիրներ։ Որքան դեպքեր են եղել, երբ կինը, զույգը, այդպես էլ չեն իմացել, որ պրոֆեսորն ինքն է գրպանից հոգացել արհեստական բեղմնավորման ծախսը։ Թանկ ծառայություն է, բոլորին հասանելի չէ, ասում է, բայց երեխա ունենալ բոլորն են ցանկանում։ Երբ որ մենք ունեցանք առաջի հղիությունը Հայաստանում, իհարկե ոչ թե աշխարհում, մեզ համար դա հրաշք էր, և 2004 թվականին ծնվեց առաջի երյակը, դրանց քայլերը, որ ես նայում եմ, բավականին լուրջ փոփոխություններ են եղել։ Մոր և մանկան առողջության պահպանման գիտահետազոտական կենտրոնի տասնամյակների ղեկավարը գիտական նոր նվաճումների մասին է մտածում։ Շատ բան կարելի է անել, բայց մի բան միշտ անփոփոխ կմնա։ Դա մարդկային նոր կյանքն է, որ ինքը հրաշք է կոչում։ Եվ ամեն անգամ կյանքը նորից է սկսվում, երբ մի ընտանիք 3, 4 կամ նույնիսկ 5 կիլոգրամանոց երջանկությունը գրկած ծննդատնից տուն է գնում։ Կյանքը շարունակվում է։